Քարերը բեռնախցիկում, գազի բալոնի վրա ու դրա կողքը, ընդդիմադիր գործիչ Բաբկեն Հարությունյանն առավոտյան այս տեսքով է հայտնաբերել Բաքում կայանված իր մեքենան։ Գիշերվա ընթացքում քարերով կոտրել են ապակիները, այդ պահին Բաբկեն Հարությունյանը տանն է եղել։ Առավոտյան հաղորդում է տվել ոստիկանություն հանցագործության մասին։ Մեծ ակնկալիքներ չունեմ ոստիկանության և այլ ուժային կառույցների կողմից, որ կբացահայտեն այս հանցագործությունը։ Հայրենիք կուսակցության անդամն այս միջադեպը կապում է իր քաղաքական գործունեության հետ, թվարկում է իրեն բերման ենթարկելու դեպքերը, քրեական գործերն ու ձերբակալությունները, որոնք նախորդել էին միջադեպին և որոնք անվանում է ապորինի։ Նույնիսկ բնակարանի կողպեքն էին հասցրել վնասել ու հիմա հասել են մեքենային։ Այս միջադեպից երկու օր առաջ ազգային ժողովի մոտ անհնազանդության ակցիա։ Բաբկեն Հարությունյանն էր, որ իմ քայլական պատգամավոր Հայկ Սարգսյանին դիմավորեց, նրա մականունը հիշեցնելով։ Ասա ի՞նչ ես ասում։ Ալը դու ես այդտեղա։ Լավ, լավ, հանդարտ շփոթել։ Այդ ժամանակ Հայկ Սարգսյանը լեզվակռվի ու վիրավորական արտահայտությունների արանքում նաև սպառնացել էր քաղաքացուն։ Ու հիմա Բաբկեն Հարությունյանը չի բացառում, որ հենց նա է կազմակերպել մեքենայի վրա հարձակումը։ Ես չեմ բացառում, որ դա արվել է շիշ բռնողի կողմից, կազմակերպել է նրա կողմից, որ սա միանշանակ կազմակերպված է իշխանության կողմից, սա փաստ է։ Հայրենիքի անդամը տեղեկացրեց նաև այլ դեպքի մասին, երբ խուզարկության ժամանակ վերցրել էին իր մեքենայի բանալին և օրերով չէին վերադարձնում։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։